Սիրելիներ, այս տեսանյութով ցույց կտամ, թե ինչպես պետք է լվանալ ելակը, որպեսզի այն ազատել մակաբույծներից, միջատներից, թունավոր քիմիկատներից և անցանկալի միկրոէլեմենտներից։ Մակրամակուր ելակը ահա այսպիսին է լինում, որը վայելում ենք առանց խղճի խայթի և առանց վախերի։ Ելակը լցրու ազատ, լայն, խորուն կամանի մեջ, որ չճզմվի, ահա այսպես։ Ծորակի տակ մի երկու անգամ լվանալուց, ջուրը փոխելուց հետո ելակի վրա կրկին ջուր լցրու այնքան, որ այն ծածկի։ Իսկ հետո վրան ավելացրու 1-1.5 ճաշի լիքը գթալ սոդա, այնուհետև 2 ճաշի գթալի չափ խնձորի քացախ և այս հեղուկի մեջ թող ելակը մնա 10-15 րոպե։ Դեռ 1 րոպե չի անցել, բայց նկատեք, թե ինչպես է փոխվում այն ջրի գույնը, որի մեջ է ելակը։ Ելակը դեռ շարունակում ենք թողնել այս ջրում։ 10 րոպե անց, սիրելիներ, ես ելակը հանում եմ այս ջրից։ Ահա այսպես եմ հանում, որպեսզի դուք տեսնեք, թե ինչեր դուրս եկան ելակից։ Դուք մի հատ նայեք այս ջուրը։ Լավ պարտաջրում ենք և մեր ելակն արդեն լիովին մաքուր է, կարող ենք օգտագործել։ Ահա այսպես, սիրելիներ, իսկ հիմա մակրամակուր ելակը դնում ենք սկահակների մեջ ու վայելում։ Ահա և մեր մակրամակուր ելակը, սիրելիներ, հանգիստ խղճով կարելի է ուտել և չվախենալ, որ օրգանիզմ ներթափանցեցին մակաբույծեր, թունավոր նյութեր, հողից վիրուս, մի խոսքով։ Ահա այսպես պետք է լվանալի դեպ, կանաչին ևս պետք է սոդայով լվանալ և քացախած ջրով։ Սիրելիներ, իմ ալիքում ելակով մի քանի բաղադրատոմսեր կան, հղումները կդնեմ այս տեսանյութի տակ, մտեք, դիտեք և պատրաստեք։ Բարի վայելում։